Անաստակերի հետ կապած հիմա ես ուզում եմ դիմեմ պարոն վարչապետին, որպես գյուղատնտեսության հովանավոր, հա ասենք, որտեղ ինք ամեն անգամ ասում եմ, մենք գյուղացի կողքին ենք։ Ինչ է նշանակում, երբ որ ֆերմերները, ֆերմերային տնտեսությունները փորձում են Վրաստանից անաստակեր ներգրել, որը երբեք չի հարկվել։ Այսօր մեր մաքսատունը պետտուրքի անվան տակ, ուրեմն 1 կիլոգրամ, ուրեմն խոտի արժեքի վրա ավելացնում 45 դրամ։ Այսինքն 1 հակը, հա, ժողովուրդը ծուկ ասում։ 1 հակը, ուրեմն մոտ 900 դրամով ավտոմատ թանկանում։ Հիսա պետություն, հա, Նիկոլ Խիեսես ձևի կառավարություն պետք է ունենա իր։ Ինչ մի 10-ը ոստիկան ավել պահեր, հա, դրա համար է իրանում։ Դա չի բերե վաճառելու համար, չի բերե որոշ չինովնիկների կերակրելու համար այդ խոտով, չնայած արժանի է։ Այդ կողքերը որն է, այնքան մարդկա խոտակի է։ Բերել է իր անաստակ գլխաքանակը պահպանի, ոնց ենք հարբա, 45 դրամ մի կիլոգրամ, ինչ խաբար է։